Եվ այսպես հերոստատոներ, մենք այսօր զրուցելու ենք ժառանգություն կուսակցության ղեկավար Ռաֆի Հովանեսյանի հետ, բարեկո պարոն Հովանեսյան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Բարի երեկո։ Պարոն Հովանեսյան, երեք առակնկալ մենք իմացանք, որ դուք որոշել եք առաջադրվել թիվ 7 ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով։ Իրոք որոշումը առակնկալ էր, նախ որ դուք մեծամասնականով ձեր թեկնածությունը դնելու եք, և երկրորդ դնելու եք մի տարածքում, որտեղ ավանդաբար Պարգամավորը ընտրվում Սամվել Ալեքսանյանը։ Ինչու հենց Սամվել Ալեքսանյանի ընտրատարածքում։ Անցած գիրակի օրը ժառանգություն կուսակցության խորհուրդը հաստատեց մեր համամասնական ցուցակը, որը քաղաքացիական, քաղաքական ամբողջական այլընտրանք է նոր Հայաստանի համար։ Իսկ դրանից հետո ես դիտարկում եմ այս ամբողջ շաբաթվա ընթացքում այդ ընտրատարածքները, որ կարող են մնալ անայլընտրանք։ Եվ երեք առավոտ գրասենյակում մտա համացանց և տեսա, որ իմ գործընկեր, ազգային ժողովի պատգամավոր, բարոն Ալեքսանյանը, ինչ-որ գրազի մասին խոսել լրագրողների հետ, և նա գրազ է եկել, որ իր դեմ ոչ ոք չի դիմել։ Եվ ոչ թե դրա համար, այլ ես պատրաստ էի մինչև վերջի բան որոշել այդ ընդրադարածքը, որը առավել հարվածային էր, որը նաև համագում էր մեր համակարգացիներին ճակատագրապաշտության, որ իշխանության դեմ խաղ չգա, որ այսպես է մնալու, և առաջադրել իմ թեկնածությունը, եւ ասել, որ սա մեր երկիրն է, մեր քաղաքն է, մեր համայնքն է, եւ այդ օրը ես չիմանալով, որ լինելու է ընդդիմադիր այլ առաջադրանք, առաջադրում, ես որոշեցի դնել այնտեղ։ Այսինքն վերջի պահին եք որոշել։ Այսինքն վերջի պահին որոշել եմ այնտեղ դնել։ Ես ու հենց այնտեղ, պարոն Հովանեսյան, որտեղ նախ ես շատ ընտրատարածք եմ, Մալաթիա Սեփաստյանի փեսա եմ ես։ Փեսա եք։ Այո, Արմենուհու բաբիկը, դադիկը, Փանոսը եւ Բայձարը ներքաղտելով խորհրդային Հայաստան Մալաթիա են հաստատվել, եւ դա ինձ համար հոգեհարազատ համայնք է, եւ դրանից բացի ես կարծում եմ, որ դա այսպես նախադեպային ընդրադարածք է լինելու Հայաստանի համար, և այնտեղ պետք է ցույց տանք, որ գործարարը մեր երկրում ի վերջո պետք է սպառվի գործարարությամբ, հարգադրությամբ, իսկ քաղաքական գործերով պետք է սպառվի քաղաքական գործիչը։ Ես հավատում եմ դրան, ես բարին եմ մաղթում նրան, հատկապես ինքը մեծ անելիք ունի աշխատադեղերի հաստատման, ստեղծման հարցով, նաև մեր պետական բյուջեն լեցնելով և օրինագելի քաղաքացի հարգադու լինելու համար, բայց հիմնականում մեր բոլոր ընդրադարածները ի վերջո պետք է ունենան ընդրված պատգամավորներ, որոնք ներգայացնելու են բոլոր բնակիչներին և բոլոր քաղաքացիներին առանց արդոնյալ վիճակի։ Նույն օրը, նույն ընդրադարածքում առաջադրվեց Նիկոլ Փաշինյանը, և երեք սոցիալական ցանցերում մամուլով սկսվել է ժառանգություն, Հայազգային կոնգրես համակիների էլի փոխհրաձգություն, քննադատություն, մի մասն ասում է, այդ տեսեք Ռաֆի Հովանեսյանը էլի կոնգրեսին վատություն արեց, նա իշխանական խաղախաղում, ձեր կողմից ասում են, բայց Նիկոլ Փաշինյանը մեզ վատություն արեց, նա իշխանական խաղախաղում, մեր ասած ստեղծվում է անհարմար իրավիճակ։ Եթե կիրառական ասենք, պարոն Հովանեսյան, եթե այնտեղ եւ դուք եք, եւ Նիկոլ Փաշինյանը, ապա անդիմադիր ձայները առնվազն կիսվելու են, խնդրեմ։ Նախ նրանք, ովքեր խոսում են բադվերներից և հավատաքնչությունից, շատ անգամ իրենք են բադվիրագադար կամ հավատաքնիչ դառնում, և ես ցավում եմ դրա համար։ Պարզապես կարող եմ ասել, որ պարոն Փաշինյանի թեկնածության առաջադրանքը մեծ համարձակություն է ենթադրում, և ես ողջունում եմ նրա որոշումը հենց այնտեղ լինել ընդդիմադիր թեկնածուներից մեկը։ Ցավով եմ արձանագրում, որ մեկ տարի առաջ իմ հրապարակային հացաթուլի օրերի այդ հատվածաբաշտությունը, այդ ցեխարձակումները, այդ ինքնակարևորումը, ինչ որտեղ սկսում է գրգնվել այսօր, և դա պետք է բացառել, մեր ժողովրդին պետք չէ բաժան-բաժան անել, այլ հիմագվանից պետք է քայլեր կատարել, որ մի սեղանի շուրջ նստեն ընդդիմադիր բոլոր գազմագերպությունները, գուսակցությունները, ինքնառաջադրված թեկնածուները, և այնպես անել, որ յուրաքանչյուր ընդրադարածքում լինի միացյալ մեկ ընդդիմադիր թեկնածու։ Ես համարում եմ, որ ժառանգություն գուսակցության առաջադրած ցուցակը այդ համալիր այլ ցուցակին դեր կանադարակ, հիմա թիվ 7-ի վիճակի մասին։ Այնպես որ ես ցավում եմ, որ
արդեն սկսել ենք այս ջամփով, սա պետք է փոխենք ընդդիմությունը, հասարակությունը, իրենց ընդդիմադիր համարվող բոլոր ուժերը այսօրվանից պետք է նստեն սեղանի շուրջ եւ որոշեն, համալիր որոշեն, թե որոնք են լինելու մեր տեխնազուները յուրաքանչյուր ընդրադարձքում։ Ես որ դրել եմ իմ տեխնազությունը վերջի բահին, ես չեմ իմացել, որ եղել է բարոն Ալեքսանյանից բացի եւ այդ երկրորդ տեխնազուից բացի հիմնական ընդդիմադիր տեխնազու եւ հիմա կա պարոն Հովանես, հիմա երկուսը, հիմա երկու լուծումը այն է, որ 41 բոլոր մեծամասնական ընդրադարձներում պետք է ընդդիմությունը հանդես գա մի տեխնազուով եւ այդ հաղորդակցության մեխանիզմը, որ մինչեւ հիմա ընդդիմությունը չի կարողացել իրացրել իր դարբեր պատճառներով, ինքը պետք է կարողանա հիմա նստել սեղանի շուրջ եւ լուծում դա այս հարցերին։ Այսինքն դուք առաջարկում եք Նիկոլ Փաշինյանի հետ նստել սեղանի շուրջ եւ քննարկել, ով իր տեխնազուն հանի։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը ունի 3, միգուցե 4 կամ 5 գուսակցություններ, դաշինքներ, որոնք պետք է համագործակցեն, խորհրդատվություններ կատարեն եւ պետք է ոչ միայն 7-րդ ընդրադարձքում, որ 7-ի մասին դուք որևէ ձևով կարող եք ձեր տեխնատունը 7-ից անել եւ մնա Նիկոլ Փաշինյանը։ Իհարկե։ Ինչու՞ն է հարց այս դեպքում։ Հարցը այն է, որ պետք է հանրապետության ողջ տարածքով ընդդիմությունը յուրաքանչյուր ընդրադարձքում ունենա միմիայն մեկ այլ ընդրանքային տեխնազու, եւ նրանք, ովքեր իրենց համարում են ընդդիմադիր, ՀԱԳ-ը, դաշնակցությունը, Բարգավաճը կամ մեկ ուրիշը, եթե ամեն մեկը իր ինքնիշան որոշմամբ ուզում է սեղանի շուրջ նստել, վահվանից պետք է նստել եւ որոշենք այս հարցը։ Դուք նստել եք արդեն Նիկոլ Փաշինյանի հետ սեղանի շուրջ խոսքը։ Ոչ, դեռ ոչ։ Բայց պատրաստվում եք։ Իհարկե։ Կա կոնտակտ, կա։ Մինչեւ հիմա չի եղել, բայց խնդիր չունենք։ Ստեղ շատ նրբությունը կարող է, պարոն Հովանեսյան, խնդիր չունենք, դուք սպասում եք, որ իրանք ՀԱԿ-ը պետքա ձեզ զանգի, թե դուք պատրաստ եք։ Չէ, ներկայդրությամբ ժառանգությունը դիմել է ընդդիմադիր բոլոր գազմագերբություններին։ Նիկոլ Փաշինյանին կոնկրետ դուք դիմել եք, որ նա գա նստեք այդ վիճակը դուք հաստատեցնեք։ Ոչ։ Կա առակ։ Դուք չարաճճի, բայց շատ լավ հարցեր եք դալիս։ Ես ասում եմ ոչ, բայց ասում եմ, որ ժառանգությունը ինքը դիմել է ընդդիմադիր բոլոր գուսակցություններին, որբեսի առաջիկա օրերի ընթացքում մենք միասին նստենք եւ 41 ընդրադարձների խնդիրը լուծենք։ Այդ թվում նաեւ 7-րդ։ Այսինքն կոնցեպցիան այն է, որ լինի մեկ տեխնացու, բոլորը ամեն ընդրադարձքում սատարեն մեկին։ Այո։ Հասկանալի։ Տեսեք, պարոն Հովանեսյան, հա, նախ դուք ասեք, դուք ոչ թե դες կուսակցությունն առաջադրել, այլ ինքն առաջադրվել եք, ինչու՞։ Որովհետեւ մարդի 2-ի ժառանգության համագումարը լիազորեց ժառանգություն խորհուրդը որոշել բոլոր հարցերը, որոնք կապված պետք է լինեին ընդրությունների հետ։ Խորհուրդը գումարեց իր նիստը անցած գիրակի օրը, իր որոշումը գայացրեց եւ արդեն ուրբաթ չէ, հենց 3 արավոտ ներողություն, արդեն ուշ էր նոր խորհուրդի նիստ գումարել եւ արդեն այդ օրվա որոշմամբ ես որոշեցի ինքնառաջադրվել։ Ուղղակի չենք կարող տեխնիկապես նոր խորհրդի նիստ հրավիրել։ Տեսեք, դուք ասիք, որ TV 7-ում խնամիական, հա, ձեր կնոջ կողմը ընդեղ է։ Ես հիշում եմ մի ժամանակ Թալինում էիք դուք ձեր տեխնատոնը, այնտեղ բարեկամական խնամիական բաներ չկան, պարոն Հովանեսյան, եւ դուք ընդեղ չանցաք մեծամասնականով։ Հիմա տեսեք, մեր ժողովուրդը, պարոն Հովանեսյան, անկեղծ լինենք, ընտրում է ոչ թե քաղաքական կոդերով մարդու, այլ կենցաղային մակարդակով ընտրում։ Համաձայն եք TV 7 ընտրատարածքում Սամվել Ալեքսանյանի դեմ պայքարել այն պարագայում, երբ որ ընտրողը կենցաղային մտածողությամբ ընտրելու, ոչ թե քաղաքական, դուք գրեթե շահ չունեք, համաձայն չեք։ Ես համաձայն չեմ։ Ես հավատացած եմ, որ ընդդիմությունը պետք է հաղթի 7-րդ ընդրադարձքում կամ այլու։ Ինչպես։ Ինչպես։ Որովհետև մեր երկրի քաղաքացին պետք է էապոխվի, պետք է հավատա, պետք է հավատա։ Ինչպես։ Հենց մեր տեխնազության օրինակով։ Եվ ես կարծում եմ, որ մենք այդ ինքնավստահությունը կարող ենք առաջ բերել։ Ես էլ առաջադրվել եմ, որպեսի այլընտրանք մատուցեմ։ Դուք Թալինի օրինակը բերեցիք, հա, Թալինալ Սասունսի մշեցի մեր դարոն աշխարի ներգաղացիչներն են, թե Էրլիկներ, թե Նորեկներ, բայց դա դες չօգնեց։ Այո, բայց նաև պիտի ասեմ, հանուն արդարության դա այս հարցը շահարկում ապրել է։ Ես այնտեղ բարձաբես իմ այլընտրանքը ներգայացրի։ Գյուղից գյուղ քայլելով Թալինում
եւ այլ դեղերում բարձրաբար քաղաքացիներին հանդիպելով։ Այնտեղ գար ոչ մի ցուցանակ, ոչ մի դիմանկար, ոչ մի գարկախոս, գար ընդհանրապես մի միայն այլանդրանքը, այդ այլանդրանքի առաջադրումներ։ Հիմա ես չեմ մտնում այդ դաշտը, որ այդտեղ գերձվեց administrative resource-ներ, օրենքի խախտումներ, գերնագի քվեարկություններ, կարևորը այն է, որ այսօր Island rank-ը ներգայացվում այստեղ, եւ ես ակնկալում, որ ընդդիմադիր տեխնազուն, եթե դա լինի Ռաֆին թե Նիկոլը, պետք է այդ պայքարը դանի յուրաքանչյուր դանշեմում, հրաբարագում եւ այնտեղ փոխանցի այդ ինքնավստահությունը մեր համակարգացիներին, որ պետք է դուրս գալ ֆատալիզմից, ճակատագրաբաշտությունից եւ կարելի է երկիրը փոխել հենց մեր քվեով։ Հիմա պրագմատիկ դաշտ ենք, պարոն Հովանեսյան, խոսքերը գեղեցիկ են, բայց Սամվել Ալեքսանյանը ինչ էլ ասենք, այնտեղ բազում աշխատատեղեր է ստեղծել, բազում ընտանիքներ ապրում են նրա ստեղծած աշխատատեղերի շնորհիվ, նա օգնություններ է տալիս, նա գումարներ է տալիս, բարեգործություն, այսինքն նա այդ տարածքում կարելի ասել հիմնական աշխատատեղ ստեղծողներից մեկն է, եւ հասարակությունը դա գնահատում է։ Մանավանդ որ մեր հասարակությունում այդ կենցաղային մակարդակը շատ ավելի խորն է նստած, քան զրացած քաղաքական այլընտրանքը, ազատությունը, ինքնույնությունը եւ այլն, դուք շանս չունեք փաստացի։ Եվ հենց այդ բաժաններով ինքը հարկանկի արժանի է, եւ ինքը պետք է իր ժամանակի 100% դրամատրի այդ գործի շարունակման, որովհետեւ իր դեղը ազգային ժողովը չէ։ Եվ մեր ժողովուրդը պիտի համոզվի, որ ամեն մեկը իր դեղը պիտի լինի։ Պարոն Ալեքսանյանը նաև կարող է թրիչ կառնել, լավ գործերանի հենց այդ ասպարեզում, մենք հպարտանանք դրանով։ Ինքը նաև իր օրինակով թույլ դա եւ մասնագից դառնա օրենքի համանատրական նորմի գիրառման, որ պետք է լինի մրցակցություն տնտեսական դաշտում, եւ իր աշխատատեղերի ստեղծմամբ, ընդարձակմամբ, հարգերի մուծմամբ դառնա օրինակելի քաղաքացի մեր երկրի։ Եվ ես վստահ եմ, որ ինքը այդպես էլ կշարունակվի, պարզապես ժամանակն է, որ ինքը եւ բոլորս միասին դեսնենք, որ պետք է փոխենք, որ հավատանք, իսկ այդ փոխելը պետք է սկսի հենց այդ ընդրադարձից։ Հետաքրքիր է, այս 4 տաբեր քաղաքական ուժեր ներկայացնող 4 հյուրն է, նա էլի ցիտում է հանրապետական կուսակցության կարգախոսը։ Ձեր դուններն էլ այնքան շատ է կեր կարգախոսը։ Այնքան շատ է դուրը։ Բոլորը ցիտում են հավատալ դաշնակները, դա այն ասում 3, դա այն ասում։ Քաղաքական դաշտում քիչ բան կա, որ օրիգինալ միտք է, դա ասեմ, ոչ մեկը թող ձեզ մոտ չգա եւ ասի, որ ես եմ բնակրի դերը։ Այդպես բան չգա քաղաքական դաշտում։ Պարզապես ասեմ, որ այո, դուրս է գալը, բայց հագարակ դրամապանությամբ, եւ ուրեմն ես իշխող գուսակցությանը առաջարկում եմ, որ փոխեն իրենց գարկախոսը, որպես իրենց հեղինակային իրավունքը, թող փոխեն ոչ թե լինի հավատանք, որ փոխենք, այլ փոխենք, որ հավատանք, որտեվ եթե հանգարց չփոխեն, ես կարծում եմ, որ ժառանգության գարկախոսներից մեկը պետք է լինի փոխենք, որ հավատանք։ Նույնիսկ գարկախոսներով ենք բարանելու։ Բարի պարոն Հովանեսյան, երբ ձեր ցուցակը հրապարակվեց, առաջի ռեակցիան հասարակության քննադատականներ, դա սпасելի էր ձեր համար, որ առաջի ռեակցիան կլինի բացասական, քննադատական, անվստահաբար մի տեսակ խնդրեմ։ Ժառանգության ցուցակից ակնկալիքները մեծ են, որովհետև ժառանգությունը եղել է ընդդիմադիր ի սկզբանե, եւ մի օրագարկում ինքը մեկդեղել է քաղաքացու իրավունքի գերագայությունը, մեր pedagogan ինքնիշխանության բացարձակության հարկանքը եւ մեր ազգային շահի իրացումը եւ սպասարկումը։ Եվ այստեղ է, որ ակնկալիքները շատ եղել են, եւ իհարկե ամեն մեկը յուրովի է մոտեցել առանցին համարների, դողերի եւ անունների։ Ես առաջարկում եմ, որ դիդարգել ժառանգություն ցուցակը իր ամբողջության մեջ, որտեղ այդտեղ գա իմ հացաթուլի շարունակությունը, որտեղ յուրաքանչյուրը իր մեջ պիտի փոխվի, ինքը իր մեջ պիտի փոխվի, ինքը հետո պիտի ուզենա փոխել Հայաստանը, եւ անգախ նրանից, թե ով մոտ եղել է առաջի, երկրորդ, թե երրորդ իշխանության, մենք պիտի բերենք նոր Հայաստան, եւ այդ նոր Հայաստանի գրողը քաղաքացիական եւ քաղաքական այս համալիր այլընտրանք ներգայացնող ժառանգության ցուցակն է։ Ես չէ, որ պիտի ավելորդ այսպես քարոշություն գադարեմ հիմա, գործի մեջ է արդյունքը։ Պարոն Հովանեսյան, մինչև վերջերս մամուլը գրում է, որ ցուցակի հրապարակումից հետո բուրը քննարկումներ կան ձեր եւ ազատ դեմոկրատների մեջ, ընդհուպ մինչև ցուցակը փոխելու հարցեր դրած, որ դժգոհություններ կային, այդպես է թե ոչ։ Գիտեք ինչ, դժգոհությունները ես
ես ցանոթացել եմ յուրաքանչյուր դժգոհության, արդահայտության, նկատողության, լսել եմ, գարտացել եմ եւ ամենայն լրջությամբ ընկալել եմ դրանք եւ դա ինձ օգնում են իմ դատողությունների մեջ։ Ես համարում եմ, որ դա շատ կարուցողական եւ այսպես լիցք է ինձ համար։ Բայց միաժամանակ պիտի ասեմ, որ դժգոհությունը նրանում է, որ մենք ունենք շատ ակտիվ պատգամավորական խումբ, խմբակցություն, որը եղել է առաջի գծերում, թե մարդի մեգին, թե ազգային հարցերում, քաղաքացիական խնդիրներում, սեփականասրգվածների գողքին, եւ ես հպարտ եմ մեր պատգամավորական խմբով։ Իրենք լինելու են հաջորդ գումարման ազգային ժողովում, պարզապես պիտի հասկանան, որ մեր ինքնավստահությունը հաղթանակի նկատմամբ, մեր նոր միացյալ թիմի հաղթանակը այնքան է, եւ մեր պատգամավորների բարգեշտությունը ընդհանուր գործի դիմաց այնքան մեծ է, որ կարևոր չէ, թե ով է առաջինը, թե 20-ը, որտեղ բոլորը մտնելու են ազգային ժողով, եւ լոկոմոտիվը լինի առաջինը, թե 10-րդը, 20-ը, պետք է դիտարկենք, որ մենք, եթե լինեն ազատ արդար թափանցիկ ընդրություններ, մեծ չխոսեմ, բայց եթե անցյալ անգամ գողացանքը վեն եւ հիմա բոլորը ասում են այս անգամ դարբեր է լինելու, ես այդ անգալիքը ունեմ, այդ շանսը տալու եմ, բայց եթե ազատ արդարը կանխատեսում չանեմ, բայց ներգադրությամբ ժառանգությունը կգրգնի անցած անգամվա իր վաստակը, հաղթելով Երևանում եւ լինելով առաջադարներից մեկը հանրապետությամբ մեկ, պիտի դիտարկել ժառանգություն ցուցակը, քաղաքացիական քաղաքական այս միասնական թիմը իր ամբողջության մեջ, եւ մենք, ես վստահ եմ, պիտի երաբատկենք նվազագույնը մեր ներգաղթյունը ազգային ժողովում։ Հիմա շատ լրագրողների, փորձագետների տրամադրությունը ձեր նման լավ չի ես ցուցակի առումով, ես ձեզ ասեմ հիմնական քննադատությունը։ Նախ, ձեր կուսակցությունը լքեց Կարինե Հակոբյանը, որը իմ եթերում մեղադրեց, որ Ռաֆի Հովանեսյանը այս ցուցակը ապտակ էր հասարակությանը, քանի որ այս ցուցակը կազմվել է միանձնյա, խորթը չի եղել, այսքան սուբյեկտիվ, անհասկանալի տրամաբանությամբ, եւ նա դրա պատճառով լքեց ժառանգությունը, ըստ էության ասելով, որ դուք չեք ներկայացնում հանրային շահը։ Խնդրեմ, եւ այս ցուցակը, ասած, դա ապտակը հասարակությանը, խնդրեմ։ Կարինե Հակոբյանը բարգեշտ, խելացի, հայրենասեր մարդ է, եւ այն, որ ինքը որոշեց դուրս գալ ցուցակից, ինչպես նաեւ ժառանգությունից, մեծ ցավ պատճառեց ինձ, որտեւ ես իրեն խնդրեցի, որ ինքը մնա ցուցակում եւ գուսակցում եւ պայքար է իր դեսագետների համար։ Եթե ով ոչ մեկը ինձ չմեղադրի ազատական կամ հանդուրժող չլինելու մեջ, ես խնդրեցի, որ ինքը մնա եւ պայքարի։ Իր մեջ, սակայն, Կարինեն գտել է այդ ուժը, այդ աննախադեպ միգուցե հոգու խորքը, խոստովանելու, որ միգուցե ծառայության իր ասպարեզը բնական, ոչ թե գուսակցական աշխատանքն է, այլ հասարակական, եւ գարձում, որ ինքը թեր երկար դարիների ծառայություն ունի մատուցելու մեր երկրին, եւ ես հպարտ եմ, որ ես իր հետ աշխատել եմ։ Միաժամանակ պիտի ասեմ, որ Կարինեի այսպես անհամացանությունը կամ ընդվզումը եղավ այն օրը, երբ ես որպես հիմնական պատասխանատու բանակցությունների, այլ գուսակցությունների, քաղաքացիական հատվածի հետ եւ այն ներգրավեցի պատկերացումների սևակիրը, պաստորեն, ոչ թե գանխորոշված ցուցակը։ Եվ ինքը այդ բահից արդահայտեց իր դեսագետը, որը շատ հարգելի է։ Դրանից հետո քանի սերունդ փոփոխություն ապրեց այդ ցուցակը, մինչև անցած գիրակի օրը գումարված մեր խորհրդի նիստը, եւ նա, ով մասնակցեց այդ նիստին, կարող է հավաստել, որ այդտեղ չկար գուսակցաբեդի իջեցված ցուցակ, այլ կար համալիր քննադատական գոշտ քաղաքական քննարկում։ Եվ ես ձեզ բացահայտեմ, գաղտնիք չէ, մինչև քվեարկությունը 3 ժամյա քննարկումից հետո ես ասացի, թող ոչ մեկը չասի, որ Հայաստանում ժողովրդավարություն չկա։ Այս որոշումը հավաքական պատասխանատվության որոշում է, ով պիտի արարգի, այլ ընդրանք ներկայացնի, հիմա ժամն է, պիտի քվեարկենք, եւ որևէ ամոթ բան չկա սրա դեմ քվեարկելու։ Եվ ինքը անցավ խորհրդով, դա գիտակցված հավաքական պատասխանատվություն է, եւ կարող եմ ասել, որ այս ցուցակում արդացոլված է գաղափարների, մտքերի, այլընտրանքների ազատ մրցակցություն, որտեղ մենք հավատակնի չենք, որովհետեւ մենք ասպես չենք իջեցնում սեփական դեսագետը ուրիշների վրա, բայց
նրանք ովքեր գալիս են ժառանգություն ցուցակ, լինեն ազատ դեմոկրատներ, թե պատգամավորներ, թե քաղաքացիական հատվածի ներկայացուցիչներ, պետք է հասկանան, որ իրենք պետք է կան վերափոխված նոր Հայաստան գերդելու հավատամքով դուրս անցյալի գաղապարներից եւ որ մենք պետք է առաջնորդվենք հիմա սարոգի ընդհանրական թվալ քեզ Պետրոս, բայց սա պիտի բացենք այս առաջիկա օրերի ընթացքում, պիտի ինքը նվիրված լինի քաղաքացու ազատության եւ իրավունքի գերագայության, մեր պետության բացարձակ ինքնիշխանության, սուվերենության եւ նաեւ մեր ազգային շահի։ Պարոն Վայսյան, ես վախենամ այնքան այդպես չի, ալի կարզումյանը որ ցուցակ, որ համարում է ցուցակում։ Ալիքը 4-րդն է։ Այսինքն շատ պատկառելի տեղում է։ Եվ արժան է։ Այո, Ալի Կարզումյանը մեր եթերում ասաց, որ ինքը կարծիքը չի փոխել այն հարցի վերաբերյալ, որ ցեղասպանության հարցը պետք է Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգից դուրս հանել։ Դուք ձեր ողջ կենսագրությամբ պայքարել եք, որ ցեղասպանության հարցը լինի մեր արտաքին քաղաքականության օրակարգում, համաձայն եք։ Դուք ունեք սկզբունքորեն տարբեր հայացքներ այս հարցի վերաբերյալ։ Եվ հարց ածակում ինչ գործ ունեք դուք նույն ցուցակում, պարոն Մանուսյան։ Ուրաստեղ գաղափարների համադրություն։ Հենց այս ցուցակի, ժառանգություն ցուցակի ուժը իր բազմազանության մեջ է։ Դա բազմազանություն չի, դա ռոսեսա քաղաքական, պարոն Մանուսյան։ Համաձայն չեմ։ Որտեւ կգնեք, ցուցակները կազմվում են որոշակի գաղափարական հիմքով, քաղաքական մոտեցումների հիմքով, արդյոք դա շիլաշփոթ, խնդրեմ։ Խնդրեմ, շնորհակալություն արիթի համար։ Մեզ մոտ կան Պետական Պաշտոնյան, Պաշտոնյանը նախկին քաղաքապանդարգյալներ, հասարակական ակտիվիստներ, հասարակական գազմագերբության ներկայացուցիչներ, պատգամավորներ, ալեհերներ, երիտասարդներ։ Եվ այստեղ կարևոր է, որ բոլորը գալիս են իրենց մեջ փոփոխություն գադարած եւ այն գիտակցմամբ, որ բարդավոր ենք առաջիկա ընդրությունների միջոցով նորը բերել, զարդել մայիս 7-ին նոր Հայաստանը եւ այսպես թե այնպես դա լինելու է։ Ինչ վերաբերում է Ալի Կարզումանյանի ասածին, կարող է եղել են մարդավարական դարբերություն։ Դա մարդավարություն է, ցեղասպանության հարցը։ Ուզում եք պատասխանեմ, թե չէ։ Մարդավարական դարբերություններ, բայց դուք կտեսնեք առաջիկա օրերի ընթացքում, որ բոլորը, ցուցակի բոլոր մասնակիցները, այլևս չկա ժառանգություն, չկա ազատ դեմոկրատ, չկա հասարակական սեկտոր, մի մարմին, մի հոգի եւ մի այլընտրանք ներգայացնելով համալիր թե ներքին, թե ժողովրդավարական, թե ազգային հարցերում պիտի ներգայացնի շատ հստակ այլընտրանք։ Եվ հստակությունը դուք պարզաբանեք չի ստացվում, պարոն։ Ես ուզում հասկանամ, պարոն Հովանեսյան, դուք մտածում եք այս ձև, պարոն Արզումանյան մտածում է հակառակ ձև ցեղասպանության հարցի վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ դուք ամբողջովին եւ արժանվույնս չեք արդացոլում Բարոն Արզումանյանի ասածը։ Ես ասեմ հետեւյալը։ Նա արգոսնախարարը, հիշում եք, նա վարել է այդպիսի քաղաքական կուրս։ Նա մնացել է այդ կուրսի մեջ, հավատարիմ։ Դուք արգոսնախարար եք, դուք հրաժարական տվեցիք նաև հենց այդ պատճառով։ Ներողություն։ Հիշում եք, դուք ունեք սկզբունքային տարաձայնություն։ Ուզեք ես հարցեր, դամ դուք պատասխանեք։ Ես հարցս ավարտեմ։ Ես ուզում հասկանամ, երկու մարդիկ, որոնք ունեն սկզբունքային տարաձայնություն ցեղասպանության հարցի վերաբերյալ, ո՞նց է նույն ցուցակում հայտնվել։ Ես կարծում եմ, որ խեղաթյուրում է բարձրապես, ներողություն, ասել, որ ես եւ Ալի Կարզումանյանը կամ ցանկացած այլ մարդ ունենք դարբեր մոտեցումներ ցեղասպանության եւ մեծ հայրենազրկման հարցում, դա սխալ է։ Ես լինելով քննադատ երեք մեր իշխանություններին, երեք նախագահություններին, համարել եմ, որ ճիշտ է եղել այդ մոդելը, որ Հայաստանը եւ Թուրքիան պետք է ցկտեն առանց նախապայմանների դիվանագիտական հարաբերություններ հաստատել եւ այդ դեսպանադների հաստատման միջոցով բաժանարար հարցերը, այդ թվում նաեւ ցեղասպանությունը, ցեղասպանության հետևանքները, իրավունքների վերականգնումը, վնասի հատուցումը լուծել։ Իսկ եթե ինչպես տեսնում ենք, 20 տարի է մենք անկախ երկիր ենք, Թուրքիայի պետությունը շարունակում է նախապայմանային իր քաղաքականությունը մեր նկատմամբ, իհարկե Հայաստանը սիմետրիա հավասարություն վերականգնելով պետք է նույնպես իր հարցերը դնի։ Եվ դրա համար ես գոմնագից եմ, որ եթե Հայաստանը ունի ժողովրդավարական համագարկ, ունի իշխանություն, որ վերջապես վայելում է ժողովրդի վստահության քվեն, որը իր պետական անվտանգությունը գաբում է սեփական քաղաքացու ազատության եւ իրավունքի հետ,
ավելի ուժեղ գրվան ազգային քաղաքականության, քան դա չկա։ Եվ ես բարձրապես ասում եմ, որ ես էլ գոմնագից եմ Ալիքի հետ, որ պետք է լինի առանց նախապայմանների դիվանագիտական հարաբերություններ, բայց եթե թուրքերը պատրաստ չեն 20 տարի անց, մենք պետք է դա անենք նաև մեր պայմանները առաջարկելով։ Իսկ ես կարծում եմ, որ այս ցուցակի հենց ուժը դա է, որ ունենք մարդիկ, ովքեր անցյալում կարող են ունեցել են դարբեր մոտեցումներ, շեշտադրումներ, բայց իրենք պետության նկատմամբ հավատարմությունը, հավատը, հանցնարությունը այնքան բարձր է եղել, որ իրենք որոշել են, որ այո, առաջ են գնալու եւ պիտի մատուցեն այդ նոր այլանդրանքը, որը գալիս է իրենց սեփական փորձից։ Ես ձեզ հարցնում եմ ցեղասպանության հարցի արտաքին քաղաքական հայեցակարգի շուրջ, դուք ինձ պատասխանում եք հայ-թուրքական հարաբերությունների ձեր հայեցակարգի շուրջ։ Մի քիչ տարբեր բան եմ հասկանում։ Բայց մի ռոբի։ Դուք բարոն Արզումանյանի նորից կհրավիրեք, ինքը կպատասխանի։ Ինքը պատասխանի։ Ինքը կպատասխանի։ Ես կարծում եմ պետք է լինի օրակարգից դուրս։ Ինքը նա ասել ես իմ տեսակետը չեմ։ Ինքը կպատասխանի ձեր հարցին, բայց դուք իրեն կարող եք հարցնել, որ հայոց ցեղասպանություն անգախ նրանից թե օրակարգի մի ռոբի։ Պետությունը, պետականությունը մենք պետք է զբաղվենք, դա մեր օրակարգում պետք է լինի, թե ոչ։ Թուրքիայի հանրապետությունը մի ռոբի։ Պետք է ճանաչի ցեղասպանությունը, այո։ Այո։ Ինքը պետք է քայլեր գդարի իրավունքների վերականգնման միջոցով։ Ոչ պետականորեն, ըստ Ալիք Արզումանյանի։ Պետականորեն, ոչ պետականորեն այդ օրակարգը մենք պիտի ներկայացնենք մեր հասարակության եւ դուք արդի կունենաք Ալիքին նորից հրավիրել եւ փորձել տեսնել ավելի ընդհանրություն կա թե դարբերություն։ Ես ասում եմ, որ մենք հաղթահարել ենք այդ դարբերությունը եւ այդ հաղթահարումը աննախադեպ է Հայաստանի քաղաքական կյանքում եւ մեր ժողովուրդը պիտի տեսնի, որ գա այստեղ միացյալ ուժ։ Եվս մեկ հաղթահարման մասը։ Խնդրեմ։ Անցած օրը իմ հյուրը Արմեն Ռուստամյանն էր։ Արմեն Ռուստամյանը այսպեսի արգումենտ բերեց։ Նա ասում է. ժառանգություն կուսակցության 6-7 կարծեմ տեղը Թևան Պողոսյանն է զբաղեցնում։ Նա ասում է Թևան Պողոսյանը որպես հանրային սեկտորի ներկայացուցիչ պայքարել է արձանագրությունների համար, որպեսզի արձանագրությունները կյանքի կոչվեն։ Նա ասել է դա լավ բան է։ Ռաֆ Հովանեսյանը եւ մենք ասում է Արմեն Ռուստամյանը գտել ենք որ արձանագրությունները սխալ են, պայքարել ենք արձանագրությունների դեմ։ Հիմա երբ որ արձանագրությունների կողմ պայքարած մարդուն Ռաֆ Հովանեսյանի ցուցակում ենք մենք տեսնում 6-7 տեղում, մենք այլևս հասկանում ենք, որ Ռաֆ Հովանեսյանի հետ մենք այս հարցում չենք կարող պայքարել, որտեղ մենք հասկանում ենք, որ Ռաֆ Հովանեսյանը իր տեսակետները փոխել է, որտեղ նա բերել է մի մարդու, որ ասում է արձանագրությունները լավն են, դուք ասում եք արձանագրությունները վատն են, ո՞նց դա հասկանալ, պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն։ Ես չգիտեմ իմ լավ գործընկեր եւ արժանի հայրենասեր Արմեն Ռուստամյանի խոսքերը դուք ճիշտ եք արդափերում թե չէ, բայց 100% չէ, իմաստը ես ենթադրելով, որ ինչ որ ճշմարտանման են, որոշ այո, կարող եմ հետեւյալը ասել, որ ժամանակը չէ, որ մեկս մյուսի ցուցակի այսպես հավատակնի չլինի եւ համարներով առաջնորդվի, թե ոչ շատ երկար ճանապարհ կգնանք բոլոր ցուցակները։ Մի ռոբե, իսկ ես հիմա կպատասխանեմ ըստ էության։ Ես կուզենայի, որ հասարակական սեկտորը, մարդու իրավունքների պաշտպանները, հայոց լեզվի ջադակովները, բնապահպանները, երիտասարդները ավելի մեծ համամասնություն ունենային մեր ցուցակում, ես լինեի 21, իրենք լինեին ինձնից վերև։ Բայց հասարակական սեկտորը, թե Թևան Պողոսյանի, թե մնացած բոլոր մեր հայրենագիտների դեմքով արժանվունս ներգայացված է։ Ես կոմնագից եմ, Պետրոս, որ հենց ժառանգություն կուսակցության ցուցակում ազատ դեմոկրատ ժառանգություն հասարակական սեկտոր մեկ դարձած մեր մեջ միշտ լինի ոչ թե դիկտատը վերևից իջեցված, այլ ազատ մտնոլորտը քննարկելու, որոշելու, նժարելու եւ ի վերջո որոշելու, թե Հայաստանի համար ինչն է ճիշտը։ Հիմա թո ոչ մեկը ինձ չասի, որ ով ինչ է ասել անցյալում, ով մոդ է եղել առաջին նախագահին, երկրորդ նախագահին, երրորդ նախագահին, ինձ չի հետաքրքրում, որտեղ մենք ձեզ ցուցակի մարտած գաղափարները մոտեցումները հետաքրքրում։ Մի ռոբե։ Ես ասում եմ, նա ով գալիս է ժառանգություն ցուցակ, ինքը գալիս է արդեն վերափոխված, էյափոխված, դա կարող է քեզ անսովոր թվա։ Ասքան Թևան Պողոսյանը այլևս կողմ չի արձանագրություններին։ Նա դա վերափոխվել է։ Մի ռոբե։ Ես ուզում հասկանամ, պարոն։ Եթե ուզում եք հասկանալ, կլսեք, հա։ Լսում եմ։ Եթե լսում։ Նա ով սա եւ Թևան Պողոսյանի մասնակիտական բարձր
voragnere hartsagani dag dnum e ait hartsi hamar պետք է բարի լինի եւ ընթերցի իր դեսագետը երբ ինքը արցանակությունների բահով արդահայտվել է այն բանից հետո երբ որ արդեն դրանք փաստ էին դրանք ֆետա կոմպլի էին եւ պետք չէ իրեն վերակրել այն ինչ որ ինքը չի ասել այնպես որ ես գնահատում եմ անգամ իր դեսագետը ես իր դեսագետից ուժեղացել եմ ռազմավարական կենտրոնը նաև համագործակցել է Թևանի եւ իր ղեկավարած կենտրոնի հետ եւ ես գնահատում եմ նաեւ այսօրվա ռազմավարական կենտրոնում քաղաքապարների ազատ մրցակցություն ես չեմ ասում դուք համաձայնվեք ժառանգության հետ կամ ինձ հետ ինձ դվեք ձեր ազատ անկախ անկաշկանդ դեսագետը եւ ես դա համարում որ դա ինձ ուժեղացնում է Թևանը դա արել է եւ ես ասում որ ով գա ժառանգության ցուցակ ինքը հետայսու Բիդի առաջնորդվի քաղաքացու իրավունք, պետության ինքնիշխանություն եւ ազգի շա այս երամիասնությամբ։ Իսկ ինչ վերաբերում է ինձ իմ գոմից շատ հարկված Արմեն Ռուստամյան եւ որտեւ ես իրեն դեսել եմ գործի մեջ, ինքը ոչ միայն հավատավոր դաշնակցական է, ինքը առաջադար Հայաստանի քաղաքացի է։ Ես ասում եմ, որ չմտնենք այս դաշտ, որտեւ եթե մտնենք, բոլորս կհիշենք, թե ով երբ իշխանություն էր Հայաստանը այս կամ այն որոշումը գադարեց Թուրքիայի բահով, ով ընդունեց Մադրիդյան սկզբունքները, եւ գահասնենք մարտի 1 եւ այն եւ այն։ Գուզեմ ասել, որ հիմա պետք է նայենք թե ԱԲԿ-ը, դեսնենք թե որտեղ կան ունենք համագործակցելու հնարավորություններ եւ դրանք օգտագործել։ Բարի, պարոն Մայսյան, եժը դուք դարձաք Եվրոպայ ժողովրդական կուսակցության անդամ, ինչպես նաեւ մեր դիտորդ անդամ։ Ձեր հանրապետական գործընկերները եւ բարոյականության մարմնավորում օրինած երկիր կուսակցությունը Վիլֆրիդ Մարիենեսը Մարտինեսը այսպես ասաց որ գալով հանրապետական համագումարին որ նա հույս ունի որ հանրապետականը մի քանի շաբաթից կհաղթի ընտրություններին ես չլսեցի ձեր արձագանքը դուք էլ եք ԵԺԿ-ի անդամ հանրապետականն էլ անդամ նորմալ է որ ԵԺԿ-ի ղեկավարը գալիս է մի կուսակցությանը մաղթում է ես մտածում եմ որ դու կասես որ դա խառնվել է մեր ներքին գործերին եւ թո Մարտենեսը գնա իր երկրում սոցիոլոգիայով զբաղվի խնդրեմ ինչու նախ չկար ձեր դուք ձեր պատասխանը ոչ նորմալ չէ եւ դուք այնքան վարժվել եք մեր հանրային պատասխանին որ դարօրինակ է որ ինչու չեք լսել դա պետք է համաձայնվեք հանրային լինի ուրեմն ես հիմա ձեր մոտ հանրայնացնում եմ ձեր հենց Exclusiv, Pedrosi hed. Այո, լավ կներ միջև այդ եղածը։ Ոչ, ոչ, լավ, անպայման ամեն ինչ չէ, որ այդպես է։ Երբ որ դիտորդ անդամության մեր արժանանալու օրը Բրյուսելում մենք համադեղ հուշակիր ենք ստորագրում, եւ այստեղ խորհրդարանում նույն բահին գնում էր խարթախություն գոճակների սեղմում, նույն ժողովրդավարական արժեքների արհամարանք, այնալ ազգային ժողովի նախակայության աչքի առաջ ժառանգությունը բարձրացանեց մենք պիտի չուզենայինք դա անել ուզում ենք շանս տալ մինչև ընդրություններ որ իսկապես իր խոսքը եւ գործը մեգանի բայց այդ նույն օրը ինչ դարօրինակ զուգատիպություն որ ստորագրում ենք Բրյուսելում մի փաստաթուղթ ժողովրդավարական արժեքների համար ազատ ընդրությունների եւ խորհրդարանում նույն օրը այդ ահավոր հայտարարությունը եւ գեղձիկն է դեղի ունեմ ժառանգությունը բարձրացանեց։ Դրանից հետո երբ իմացանք, որ Բունդեշտագում գա հագահայկական, հագարցախյան մի նախագիծ, մի աշխատանքային փաստաթուղթ, որ մեր քույր գուսակցությունը, Գերմանիայի իշխող գուսակցությունը, Մերկելի գուսակցությունը պետք է անցկացնի, ամեն մեկը նստած իր դեղում մտածում էր ինչ պետք է անել։ Խորհրդարանը իր համար քննարկում էր անում, իսկ ես նամակ գրեցի եւ հրապարակեցի, եւ որքան էլ անհարմար ուրիշների գործը կամ ուրիշների ստանալի չագեդյալ հարվածը մենք մեր վրա վերցրեցինք եւ ուղարկեցինք այս դեպքում մենք քաղաքական որոշում կայացրինք որ մեր պատասխանը նախական մարտենզին լինի ոչ թե հրաբարագային այլ մասնավոր եւ ես իրեն անմիջապես նույն օրը գրել եմ մասնավոր նամակ խնդրելով բարձապանում թե ինչ է նշանակում իր ելույթը մի անդամ գազմագերբության համագումարում երբ բացակայում է նման խոսք մյուս քույր գազմագերբությունների մոտ եւ սպասում եմ իմ պատասխանին չկա պատասխան իր արդակին հարցերով խորհրդականը եղել է Հայաստանում վերջի
քանի օր, Ստյոպա Սաֆարյանի հանդիպել է եւ բարին մաղթել ժառանգության, եւ գնահատում եմ այդ մի փոքր ուղումը, բայց դա պատասխանի փոխարեն չեմ ընկալ։ Ես սպասում եմ նախագահ Մարտենզից պատասխան, թե եթե այդ ելույթը արդյոք նշանակում է, որ ինքը գոմնագից է նախ ընդրությունների նախաբաշարման, գանխորոշման, երկրորդը, եթե ինքը այդ մախտանքը, ցանկությունը գադարում է միայն մի գուսակցության, եւ երրորդ, եթե սա ներգայացնում է Եվրոպայի ժողովրդական գուսակցության պաշտոնական տեսակետը, ես սպասում եմ պատասխանին։ Դուք համաձայն եք, որ սա մի տեսակ մեր ներքին գործերին խառնվելու նման մի բան է, նույնիսկ եթե նա մի քանի այլ գուսակցությունների էլ մաղթել։ Այո, գիտեք ինչ, արևմտյան եվրոպական զարգացած ժողովրդավարական ասպես գործելա ոճում միգուցե ընդունելի է, որտեվ այնտեղ կան սոցիալիստական կազմակերպություններ, քրիստոնյա դեմոկրատ կանաչներ, 3-4 հիմնական ուղություններ կան, եւ եվրոպական, եվրոպայի միության համատեքստում ընդունված է, որ մեկը մյուսին գնա զորակցություն, բայց Երևանը դակավին Բրյուսել չէ, եւ իրենք պետք է իմանան, որ սա միջամտության նման է, իրենք միշտ էլ ասել են, որ Բեչե օգտակարձել ԵԺԳ-ի անդամակցությունը հայաստանյան ներքին պայքարում, բայց սա քլխիվար շուր են դվել, եւ փաստորեն այնպես է դուրս եկել, որ EPP-ն, որ ԵԺԳ-ն թույլ է տալիս, որ իրեն ինքը օգտակարձվի, եւ իր նախաձեռնությամբ ինքը մասնակցում է հայաստանի ներքաղաքական պայքարում, այդ դեպքում երբ 3 գուսակցություն իր անդամ կազմակերպությունն է, սա անընդունելի մոդելություն։ Սպասում ենք պատասխանի։ Պատասխանի։ Եվ ձեզ դեղյակ կբահեմ։ Բարի։ Եվ վերջին հարցը, պարոն Հովանեսյան, շատ է գրվում, խոսում մամուլում կապված ցուցակի հետ ձեր, որ այս ցուցակը նույն Թևան Պողոսյան եւ այլ առաջերաշխից անհասկանալի մարդիկ այնտեղ են, որովհետեւ դուք գնացել եք գործարքի իշխանության հետ։ Նրանք իշխանության մարդիկ են։ Գուցե ասեմ, ուղղակի ձեզ չեն ասում, ես ձևակերպեմ ուղղակի, բայց շատ լրագրողներ, շատ վերլուծաբաներ ասում են, սա իշխանական պակետն է այս կոնգլոմերատում։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Ես բադվեր ընդունում եմ իմ խղճից, իմ հոգուց եւ իմ սիրուց։ Իմ սիրուց, իմ ընտանիքի եւ հայրենիքի նկատմամբ եւ ուրիշ ոչ մի դեղից։ Ես ընդդիմադիր եղել եմ Հայաստանի 3 իշխանություններին, համարում եմ, որ Հայաստանի նոր իշխանությունը լինի օրենսդիր, թե գործադիր, ուստի եւ դատական, պիտի լինի նորը անցյալի ջիրաններից դուրս, եւ ես պատրաստ եմ միացյալ այս նոր քաղաքացիական քաղաքական ժառանգություն ցուցակով բերել այդ նոր օրը, որ այսպես թե այնպես բացվելու է մայիս 7-ին։ Մնացած մարդիկ, ովքեր խոսում են գործարքների, բադվերների, չգիտեմ, հավատակնչությունից, ես բարձրապես ասում եմ, որ պիտի դիտարկել մեր ցուցակը իր ամբողջության մեջ, ոչ թե առանցին վերցրած, եւ այնտեղ դուք կտեսնեք մարդիկ, ովքեր ծառայել են մեր երկրին առաջի օրվանից, եղել են մեր պետության հիմնադրման ակումբներում, մարդիկ, ովքեր աշխատակցել են առաջին, երկրորդ եւ անգամ երրորդ նախագահությունների ժամանակ, բայց դա ինձ համար չափանիշ չէ, իրենք էապոխվել են, իրենք ոչ թե մերժել են սեփական հետաքիզը, իրենք ընդունել են այդ ժառանգությունը եւ մտել են նոր այլընտրանք, ապակա հաղթանակի դանող ժառանգություն այլընտրանք, որը բերելու է նոր ազգային ժողով, նոր նախագահություն եւ մեր գործընկերների հետ հավատակ, թե չէ, նոր Հայաստան։ Այսինքն իրականում ոչ թե հանրապետականներն են փոխվել, այլ դուք եք, ժառանգությունն է փոխվել։ Մենք միշտ փոփոխման մեջ ենք, մեր վրա աշխատում ենք, քննադատում ենք, ընդունում սխալները, բայց այդ սխալների ընդունումը այնքան մեզ ուժ եւ լիցք կա, եւ ես կարծում եմ, որ շատերը հիմա քննարկում են մեր ցուցակը, որտեղ մեր ցուցակը ունի այդ լիցքը, այդ ուժագանությունը եւ այդ ներուժը երգիր եւ վիճակ փոխելու համար։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան։ Սիրելի հայտողներ, ինչպես տեսնում եք, մեր քաղաքական ուժերը բուրըն կերպով որոշել են ոչ միայն փոխել, Նիկոլար Բերդյաևը, ռուս փիլիսոփան, ասում է, ոչ թե կարևորը աշխարհը փոխելն է, դու պետք է ներքուս փոխվես, այդ դեպքում աշխարհը կփոխվի։ Ես անցյալ դարվա իմ հարաբարական ազատության ձոմից լիքը փոխվել եմ եւ ինձ պատրաստել է այս բահին, եւ ես կարծում եմ, որ սա դրա շարունակությունը եւ մենք դանելու ենք իգադար։ Սիրելի տատուներ, սկսեք փոխվել, որովհետեւ փոխվելը սկսում է դառնալ մոդա։ Մենք կհանդիպենք երկուշաբթի, տեսություն։